չի կարելի թույլատրել, որպեսզի այն կուսակցությունները, որոնք ժամանակին մաս են կազմել իշխանության բռնի զավթմանը, եւ որը պատճառ է եղել, որպեսզի Հայաստանում տեղի ունենա իշխանափոխություն, հեղափոխություն, եւ եղած հեղափոխությամբ եղած ուժը, եկած ուժը հայտարարել է, որ իշխանությունը եղել բռնազավթված, եւ հետո թույլատրել այդ նույն ուժերին մասնակցեն ժողովրդավարական պրոցեսների, որ իրենք գան եւ փորձեն տապալեն ժողովրդավարությունը։ Այդպես չի լինում։ Դա մեկ։ Երկրորդը, Մարդու իրավունքների դատարանը սեպտեմբերին անցած տարի վճիռ կայացրեց 2008 թվականի մարտի 1-ի գործով։ Դա արդեն իրավական շատ լուրջ հիմք է հանդիսանում իշխանության համար, որպեսզի օրվա իշխանություններին կոալիցիա կազմած ԲՀԿ, Դաշնակցություն, ՀՀԿ, Ռոբերտ Քոչարյան եւ Օրինաց Երկիր, որ բոլոր այդ կուսակցություններն ու եւ ներգրաված ղեկավար մարմնում ներգրաված անձինք չթույլատրվեն մասնակցեն քաղաքական պրոցեսների։